Թող մեր բոլորի մայրերը լինեն ուրախ եւ առողջ։ Իսկ ես կանեմ առավելագույնը, որպեսզի նրանք այսօր միայն ժպտան։ Այսպեսին է ամերիկաբնակ դերասանուհի Աննա Նուրիջանյանի ցանկությունը, որը օրերս մայրերի օրվա արթիվ կազմակերպել էր գեղեցիկ միջոցառում Գլենդելի Լա Բոհեմ բանկետ հոլում։ Դերասանուհին երեկոյի ընթացքում խոսեց այն բոլոր արդի թեմաների մասին, որոնք անմիջականորեն կապ ունեն մեր առօրյա խնդիրների, կենցաղի եւ ապրելակերպի հետ։ Երբ որ տեղափոխվեցի Ամերիկայի Միացյալ Նահանգներ բնակվելու, թատրոնի պակասը եւ կարոտը շատ զգացի։ Չենք կարող դերասաններով համատեղել եւ ներկայանալ հաճախ, որոշեցի ստենդափեր կազմակերպել եւ իմ սրտի խոսքը ասել իմ հանդիսատեսին, քանի որ դերասանի համար առանց հանդիսատես ապրելը մի քիչ շատ ավելի դժվար է եւ տխուր։ Սա երկրորդ նախագիծն է թվով, առաջին անցյալ տարի եմ արել եւ հանդիսատեսի արձագանքից հետո որոշեցի երկրորդը նորից կազմակերպել եւ պատահական չի, որ ընտրվել է Mother's Day-ը, մայրերի օրը, ուզում եմ ասել, որ այս միջոցառումը նվիրում եմ իմ մայրիկին, թող բոլոր մայրերը լինեն ուրախ եւ առողջ։ Քանի որ մայրերի տոններ հյուրերի թվում տղամարդիկ չկային։ Ինչպես Աննան է նշում Yelaket USA-ի հետ զրույցում, մենք աղջիկներով առանձին խոսելու շատ բան ունեինք։ Երեկոն վարել է Արտավազդ Ամիրյանը։ Վերջինս այն եզակի տղամարդկանցից է, ում բախտ է վիճակվել ներկա գտնվել ստենդափին։ Թեման շատ լավն է, որովհետև մայրերի մասին, մեր գեղեցիկ կանանց մասին, գեղեցկուների մասին կարելի է անվերջ խոսել, ու այդ թեման շատ հետաքրքիր է։ Ես շնորհավորում եմ Աննային այս կապակցությամբ ու մաղթում դեռ նոր բեմեր, նոր այսպիսի գեղեցիկ ծրագրեր ու միջոցառումներ, ինչը շատ անհրաժեշտ ու կարևոր է։ Հաջորդը թող լինի տղամարդկանց համար, ինչ ասեմ, նաև դա էլ է կարևոր։ Ինչպես փաստում են ներկաները, երեկոն անցավ շատ ջերմ ու լիաթոք ծիծաղի ներքո։ Իսկ դերասանուհու մասին խոսելիս վերջինս բնութագրեցին որպես լավագույն հատկանիշներով օժտված։ Տաղանդավորագույն մի անձնավորություն, որը ոչ ինձ համար իսկապես եզակի անձնավորություն է։